Հրապարակ թերթի տեղեկություններով Պետգույքի կառավարման կոմիտեն վաճառքի է հանել Հայաստանի երիտասարդական հիմնադրամի շենքը, որը գտնվում է Երևանի ամենաթանկ Աբովյան փողոցում, բժշկական համալսարանի հարևանությամբ։ Որոշ տեղեկություններով հավակնորդը իշխանական նորահայտ լրատվամիջոցներից մեկն է՝ TV1 AM-ը, որն Armnews-ի տեղի համար մրցույթում պարտվեց Boon TV-ին։ Շենքի վաճառքի համար հայտարարվել է աճուրդ, նախնական գինը սահմանվել 1.4 միլիարդ դրամը։ Սակայն 1200 քառակուսի մետր տարածք ընդգրկող շենքի համար դա շատ էժան գին է։ Իդեպ հեռուստաընկերության տնօրեն Էդգար Բաբայանին ըստ որոշ լուրերի հովանավորում է ԿՊԱ-ական պատգամավոր Խաչատուր Սուքիասյանը։ Գրում է Թերթը։ Ժողովրդ օրաթերթի տեղեկություններով պետական վերահսկողական ծառայության նախին ղեկավար Վահրամ Բարսեղյանը նշանակվել է Սանկտպետերբուրգի նահանգապետի խորհրդական։ Բարսեղյանը Հայաստանում պետական կառավարման երկարամյա փորձ ունի, տարբեր պաշտոններ է զբաղեցրել և պարզվում է ազդեցիկ կապեր ունի նաև Պետերբուրգում։ Այս տարիների ընթացքում Բարսեղյանը իր նախկին ռուսական կապերի շնորհիվ մի շարք ծրագրեր իրականացրել Հայաստանում, նաև հայկական բանակի համար։ Ուշագրավն այն է, որ Վահրամ Բարսեղյանը համակարգելու է Սանկտպետերբուրգի նահանգապետ Ալեքսանդր Բեգլովի հատուկ հանձնարարությունները, այդ թվում Հայաստանի հետ համագործակցության ծրագրերը, գրում է Թերթը։ Հաս Թերթը գրում է, բավականին երկար ժամանակ է, ինչ իր լիազորություններն է իրականացնում 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող խորհրդարանական քննիչ հանձնաժողովը։ Թերթի տեղեկություններով հանձնաժողովի աշխատանքները մեղմ ասած հարթ չեն ընթանում, այստեղ լուրջ խնդիրներ կան։ Այս փուլում հանձնաժողովը են հրավիրվում հիմնականում զինված ուժերի միջին սպայակազմի ներկայացուցիչներ, որոնք առանձնապես չեն տիրապետում էական նշանակություն ունեցող տեղեկությունների և որպես կանոն, ստանդարտ, հաճախ նույնիսկ հանրությանը հայտնի փաստեր են ներկայացնում։ Ավելին, մինչ այս պահը պատերազմի ընթացքի առանցքային պատասխանատուներից ոչ ոք չի հրավիրվել հանձնաժողով։ Թերթի տեղեկություններով այս հանգամանքը լրջագույնը անհանգստացրել է Նիկոլ Փաշինյանին, գրում է Թերթը։ Հրապարակ Թերթը գրում է. Սեպտեմբերին վերջապես Տիգրան Ավինյանը կտեղափոխվի Երևանի քաղաքապետարան, փաստացի զբաղեցնելով փոխքաղաքապետի, իսկ ավելի ճիշտ քաղաքապետի պաշտոնը։ Առանց պաշտոնի էլ Տիգրան Ավինյանը իր գործը տեսնում է։ Նա թաղապետարաններն արդեն հասցրել է իրեն օվանել, կադրային փոփոխությունների միջոցով ամենուր նշանակել իր մարդկանց։ Իշխանությունը ի սկզբանե որոշել էր, որ այս հոկտեմբերին արտահերտ ընտրություններով քաղաքապետ ընտրեն, սակայն ԿՊ-ն ներքին հարցումների արդյունքում պարզել է, որ Ավինյանը չունի այնքան վարկանիշ, որ կարելի լինի ռիսկի դիմել։ Հարցումներով պարզել են նաև, որ ԿՊ-ում այնպես չէ, որ կա այլ, ավելի հարմար թեկնածու, որն Ավինյանից բարձր վարկանիշ ունենա։ Իշխանությունների մարտավարությունը լինելու է ձայների փոշիացումը, ինչպես արեցին 2021 թվականի ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, խաղի մեջ մտցնելով 25 քաղաքական ուժ, որոնցից միայն 3-ն անցան խորհրդարան, իսկ մնացած 22-ը ձայներ խլեցին ընդդիմությունից, գրում է Թերթը։